Հայաստանի ազգային պատկերասրահը նոր նախաձեռնությամբ ներկայացնում է ազգային արժեքների փրկության պատմությունը։ Վերականգնված ցուցանմուշների պատմություն նախագիծը մեկնարկում է 3 մեծ կեղանակարիչների՝ Բաշինջաղյանի, Կոջոյանի, Սարյանի փրկված կտավների ցուցադրությամբ։ Գրեթե 1.5 տարի առաջ կտավները վերականգնման բաժին են հասել լուրջ վնասվածքներով։ Աշխատանքները բավականին վատ վիճակում էին, բավականին վատ դեֆորմացիաներ, պատրվածքներ, ներկաշերտի բազմապիսի վնասվածքներ, կլինեն ճաքեր, շերտազատումներ, թափվածքներ, այդ թվում նաև հիմնաներկի։ Կտավը նույնպես վատ վիճակում է։ Վերականգնողներին առաջադրվել է ներկաշերտի և հիմնաներկի ամրակայման, կորուսված հատվածների լրացման, մի խոսքով կտավներին երկրորդ կյանք տալու խնդիրը, բնօրինակին հավատարմությունը պահպանելու գերակայությամբ։ Մեր հիմնական սկզբունքներից մեկը այն է, որ մենք պիտի պայքարենք նույնիսկ ամենամանր հեղինակային ներկաշերտի փշուրի համար։ Մենք աշխատում ենք պահպանել ամեն ինչը, ինչը հեղինակային է։ Կոջոյանի հին անցյալում կտավը բազմաթիվ վնասվածքներ ուներ, կորցրել էր ամրությունը, ինչը կարող էր պատրվածքներ առաջացնել։ Վերականգնողներից չափազանց բարդ լուծումներ էր պահանջում նաև Սարյանի ձորագես և Բաշինջաղյանի ճանապարհ ախալքալակից ավաստուման գործերի վերականգնումը։ Երեքն էլ արդեն մի ամբողջ ցուցադրական կյանք են ապրել։ Չէ՞ որ նկարներն էլ որպես այդպիսին կենդանի օրգանիզմ են, ապրում են, ծերանում են, հիվանդանում են, վերականգնումը որպես այդպիսին նկարներին, գեղարվեստի արժեքներին բուժելն է, նոր կյանք տալն է։ Կտավների հարևանությամբ ցուցադրված է նաև վերականգնման արվեստանոցի մի անկյուն, աշխատանքային սեղան, վնասված նկարներ, ժամանակակից մանրադիտակ և ուլտրամանուշակագույն լամպ, որով այցելուն կարող է հենց ինքը զննել վնասվածքներն ու միջամտությունները։ Բացի այդ, կտավներին կից բացատրագրերն ու աշխատանքային լուսանկարները հուլարփուլ ներկայացնում են վերականգնման ամբողջ ընթացքը։ Այս նախագիծը շարունակական է լինելու։ Մենք ամեն տարի, այսպես ասած, մոնիտորինգ ենք անցկացնում, եւ ոչ միայն մեզ մոտ, նաեւ մասնաճյուղերում, եւ ամեն տարի այդ վիճակագրությունը փոխվում է իրականում։ Նույնիսկ երբեմն ամեն ամիս է փոխվում վիճակագրությունը։ Նոր աշխատանքներ ենք ստանում, որոնք երբեմն շատ վատ վիճակում են լինում, առաջնահերթությունը տրվում է այդ աշխատանքներին։ Ամեն տարի այստեղ մոտ 100 կտավ է վերականգնվում։ Այժմ պատկերասրահը որակապես նոր քաղաքականություն է որդեգրել, նոր նախագծերով ու աշխատավորջով առավելագույն չափով բացի լինելու հանրության համար։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, լուրեր։